Եվ այստեղ սուր շաթություն Ալիևին շատ քիչ երկար ժամանակ է մնացել ու ཐարապել Ադրբեջան պետությունը շատ քիչ կյանք ունի աշխատություն աշխագրաթեսանույթ Բաքվում ռազմավարի պուրակի արկայությունը որտեղ հայերը ծաղերվում ու նվաստացվում են պարզունակ կերպով մեծ վտանգի հենց ադրբեջանի համար գերմանացի պատմաբան նման ցուցահանդեսն ակնհայտորեն նպատակունի նվաստացնելու եւ նսեմացնելու Ղարաբաղցի հայ ժողովրդին եւ նրանց զինված ուժերը ինչպես նաեւ ամբողջ հայ ժողովրդին թերթեյեմի հետ զրույցում նման դիտարկում արեց գերմանացի պատմաբան ֆիլիսոփայության դոկտոր պրոֆեսոր տեսահովմանը անդրադառնալով օրեր առաջ Բաքվում Արցախյան պատերազմին նվիրված ծուրակին որտեղ հայկական կողմից ģերեվարված դինամթելքի կողքին ներկայացված էին հայ զինվորների կերպարներով էքսպոնատներ այս առումով са ոչ միայն པարզունակ տիպի հաղթարշավությունն է այլ բացահայտ ռասիզմ, հակահայկականություն։ Մի պետության ռեկավարության կողմից, որը Թուրքիայի աջակցությամբ որոշեց Անցիալ Աշնանը ագրեսիվ պատերազմ սկսել Լեռնային Ղարաբաղի դեմ, խախտելով միջազգային իրավունքը եւ կատարելով մի շարք ռազմական հանցագործություններ։ Այս հանցագործությունները պետք է հնարավորինս արագ պատժվեն միջազգային իրավունքի համաձայն, ասածնա Թայսա Հոֆմանը նկատեց, որ Ադրբեջանի իշխող Դասը շատ զգայուն է արտերկրում Ադրբեջանի նկատմամբ աննշան քննադատության նկատմամբ։ Երբ Մարտին Միշարկ գիտնականներ, որոնց մեծամասնությունը Գերմանիայից էին, իրենց մտահոգությունն էին հայտնում Արցախում Ղարաբաղում գտնվող հայկական մշակութային հուշարձանների վերաբերյալ, և այս համատեքստում նշված էր նաև տարածաշրջանային մշակութային падմության Ալբանացման կեղծման մասին ադրբեջանական ՀԿ-ների շտ ապեցին հանդես գալ բողոքարկման հայցով, որով Հայաստանը մեղադրվեց albanական սրփազան հուշարձանները հայաֆիկացնելու մեջ։ Ենթադրում եմ, են, որ ադրբեջանում մտահոգ ցորձ ընկերները բավարար չափով տեղեկացված են արցախի տարածաշրջանային պատմությունից, այնպես որ ըստ երևույթին այստեղ նշանակություն ունեն ոչ թե փաստերը, այլ դրսից նայող անձանջ շփոթմունքը։ Դա մարդու իրավունքներից եւ միջազգային իրավունքի վրա հիմնված մեղադրանքներից հակադարձումներ խուսանավելու մարտավարություն է երբ հույս են դնում որ հայաստանից եւ ադրբեջանից դուրս գտնվող մարդկանց մեծամասնությունը ոճ ժամանակ ունի ոչել հնարավորություն մանրամասն ուսումնասիրելու այդ մեղադրանքները ասաց նա Գերմանացի պատմաբանը նշեց, որ ինքը Արցախում հայկական մշակութային ժառանգության պաշտպանության վերոնշյալ կոչը ստորագրողներից մեկն էր։ Ադրբեջանական պատասխան բողոքնամակը ստորագրողները նրա խոսքով ի թիվս այլ բաների բացրելին գնահատել իրենց երկրում կրոնական հանդուրժողականությունը։ Ես կցանկանայի հավատալ, որ Ադրբեջանն այդքան հանդուրժող երկիր է։ Այնուամենայնիվ երկրի այրակաղակ Բաքվում Սբոսայգու արկայությունը, որտեղ հայերը ծաղերվում Ու նա վաստացվում են առավել պարզունակ կերպով հակասում է ադրբեջանցի գործընկերների ինքնագոված դին։ Եվ միևնույն ժամանակ մեծ վտանգ է հենց ադրբեջանի համար։ Հասարակությունն ու պետությունը, որոնք սովոր են նման կերպ նսեմացնել իրական կամ հակառակորդ համառողներին, նույնը կվարեն ցանկացած ներքին խնբերի հետ։ Որոնք ռեժիմը կհամարեն հետապնդման արժանի, ասաց նա: Տեսա Հովմանը ցավով արձանագրեց, որ ավելի քան 30 տարի, ինչպես Ադրբեջանի, այնպես էլ Հայաստանի կառավարությունները չեն կարողացել նախաձեռնել վստահության միջոցների ստեղծում: Հաշվի առնելով երկկողմ հարաբերություններում ահա գնացող եւ շարունակական բռնությունը, հաշվի առնելով պատերազմը եւ ռազմական հանցագործությունները, հաշվի առնելով շարունակվող պատերազմական հռետորաբանությունն ու ատելության ժողներ ուժը Ադրբեջանում վստահության ամրապնդման միջոցառումների շանսերն ավելի քչանում են քան երբևէ։ Միևնույն ժամանակ դրանք ավելի անհրաժեշտ են քան երբևէ, ասաց նա։ Ապրիլի 29-ից 30-ին տեղի ունенալու ԵՏՄ միջկառավարական խորհրդի նիստը կամ ալկերտ ըստված վարչապետների հավաքը Այդ հավաքի առնչությամբ տարածվում է տեղեկություն, թե օրա կարվում կարող է հայտնվել Ադրբեջանի ներգրավման հարցը, նախ որպես դիտորդ։ Այս տեղեկատվության հիմք է ցարայել այն, ինչ ասել է Ադրբեջանի նախագահ Ալիևը Բելարուսի նախագահ Լուկաշենկոին, որին Բաքու այսի շրջանակում ընդունել էր օրերս։ Ալիևը հայտարարել էր, թե Բելարուսը լինելով Հայաստանի հետ լավ հարաբերությամբ երկիր, լինելով ԵՏՄ-ը եւ ՀԱՊԿ շրջանակում դաշնակից եւ միաժամանակ լավ հարաբերություն ունենալով Ադրբեջանի հետ կարող է լինել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ շփումների միջնորդ։ Թե ինչու է ռուսական մեդիա բորցագիտական դաշտը այդ առնչությամբ եզրակացրել, որ օրակարգում կհայտնվի ԵՏՄ-ը Ադրբեջանի ներգրավման հարցը՝ ճիշտ չէ, որովհետեւ այդ համատեքստում Ալիևի հայտարարությունը կարող է առաջացնել նաև հարց, թե ինչով նրան չի գոհացնում Պուտինի միջնորդությունը, որտեղի է ունենում հայտնել երակողմ ձևաչափով։ Ալիևը դժգոհ է Պուտինից, որ խոսում է Լուկաշենկոյի միջնորդության մասին։ Միաժամանակ Ադրբեջանի ԵՏՄ-ն ներգրավման թեման parb beraber լողացել է մինչև պատերազմն էր վերջին տարիներին։ Անդորում այդ շրջանակում նշվում է Բաքուն պատրաստ է միանալ ռուսական այդ նախագծին բավարարել ռուսաստանի այդ ակնկալիքը եթե ռուսաստանն էլ բավարարի արցախյան հարցում բաքվի ակնկալիքը ու ապահովի տարածքների վերադարձը այժմ ունենք վիճակ երբ ադրբեջանի համար դա ապահובել է ตุրքիան հրահրված եւ կառավարված պատերազմով իսկ ռուսաստանը դրա արդյունքում ռազմական ներկայությունը հաստատել արցախում Իհարկե հայկական վերահսկողության տակ մնացած Ղղային քեսից մի փոքր ավելի հարվածում միաժամանակ սակայն հայկական կողմի միջոցով ռուսաստանը մեծ հավանականությամբ օրակարգে ելնելու նաև Ղղային մյուս հատվածի դեօկուպացիայի հարց այն առնվազն օկտագորձելով իբրև ադրբեջանի հանդեպ խաղաքարտ հաշվի առնելով եւ այն որ Ադրբեջանն էլ Թուրքիայի միջոցով փորձելու է խաղալ Ռուսաստանի դեմ։ Անդվորում, վերջին շաբաթներին նկատելի են այդ խաղի դեսեւորումները, ինչին անդրադարձել եմ։ Բաքուն այդ իմաստով դարձել է Անկարայի խաղալիք կամ գործիք։ Ալիվը մի կողմից չկարողանալով դիմակայել դրան, մյուս կողմից հնարավոր է փորձում ապահովագրել Ռուսաստանի հակադարձ քայլերից եւ ռուս-թուրքական առանցքում հայտ նվելուց արդյոք դրա համար է Բաքուն ներფორեն փորձում գցել եվրասիական խայծը եւ եվ այդ պիսով կանխարգելել ռուսաստանին որևէ ողջքալ գravel մոսվային կայետը օրակարգում ադրբեջանի հարցը ֆորմալացնելու իրական հանգամանք թե պարզապես շոշափում է տրամադրություն կամ ընդհանմենը փորձում է խաղալ ալիվ ավելորդ են խոսել այստեղ հայաստանի առանցքային դերի մասին Երևանը անշուշտ չպետք է առաջնորդվի միarjեք մերժելու իրողությամբ, եթե կա իրական օրակարգ։ Երևանը պետք է սահմանի իր համազայնության արժեքը, որը պետք է սկսի հայ ռազմագերիների վերադարձի հարցից, սակայն ամենևին չզմանափակվի դրանով եւ ներառի մի շարք այլ հարցեր։ Կապված ռեգիոնալ իրավիճակի Արցախի հարցին առնչվող իրավական խնդիրների հետ Հայաստանը 5K-ի սահմանի առավելագույն բարձր քաղաքական դի